Մեքենան քաշելու համար մի քանի տղամարդու ուժ է պահանջվում։ Կարինե Սարգսյանը քիչ անց կապացուցի հակառակը։ 11-ամյա վանաձորցի փոքրիկը միակն է աշխարհում, ով այդ տարիքում մազերով մեքենա է քաշում։ Հայքի հրապարակում խմբված հետաքրքրասերների բազմությունն ու Կարինեի հարազատները շնչերը պահած հետևում են 11-ամյա հրաշամանոքի գործողություններին։ 1, 2, 3 եւ ընդամենը 32 կիլոգրամ քաշ ունեցող Կարինեն տեղից շարժում է 1 տոննայից ավելի կշռող Opel Vectra մակնիշի ավտոմեքենան։ Հաջողությունից գոհ է, ապագայից սպասելիքներն ավելին են։ Փոլիզ մեծ ձեռքերից մեջ երկաթյա իրերը մտցնելու եւ իրակոցով մեքենա քաշել ինքնաթիռնավ։ Հզոր էներգիան ժառանգել է հորից։ Արցախյան ազատամարտի մասնակից Վրեժ Սարգսյանը տուն վերադառնալուց հետո 15 տարի շարունակ մարմնով տարբեր չափերի առարկաներ է տեղաշարժում։ Մարմնի մեջ երկաթներ մտցնելով ձգում է նավ, ինքնաթիռ, մեքենա եւ այլն։ 6 ռեկորդների հեղինակ է։ Դրան գրանցված են Հայաստանի Հանրապետության դյուցազնագրքում։ Ավակ որդին էլ նույն գործով է զբաղվում, սակայն Մոսկվայում։ Դուստրամանկուց տեսնելով հայրիկի անսովոր տաղանդը որոշեց նմանվել նրան։ 9 տարեկանում թաքուն վերցրեց գործիքներից մեկն ու ծակեց մարմինը։ Հայրիկը տեսավ ու արգելեց։ Երեխայի մեջ կուտակված անսովոր մեծ չափի հասնող էներգիան դուրս բերելու նպատակով ուղարկեց բռնցքամարտի։ Մեքենաներ ձգելու համար հայրիկի հետ սկսել է պարապել ընդամենը 1 ամիս առաջ։ Մի ամիս է պարապում իր հետ։ 800 կիլո մեքենայից սկսել եմ, վերջինը ձգել է 1 տոննա, իսկ հիմա այս մեքենան, որ կանգնեցեմ, դա արդեն 1 տոննա 260 կիլո է, քանի գնում ավելացնում եմ։ Առաջին հրապարակային հաջողությամբ Կարինեն չի բավարարվում։ Ավելի ծանր կիլոգրամներ պատրաստվում է ձգել հաջորդ տարվա մայիսին։ 62-ամյա հայրիկի ռեկորդին էլ շատ չի մնացել։ Վերջինս այս անգամ ձգելու է մետրոյի գնացքը։ Պայքարում հիմա գնամ արտասահման արտերկրներում ցուցադրեմ, ինչքան որ ձերանանք, մենք մերը պետք է անենք։ 6 ռեկորդների հեղինակը սպասում է, արդյունքները ներկայացվելու են Անգլիա Գինեսի ռեկորդների գրքում գրանցելու նպատակով։ Չի կասկածում արժանի հետևորդներ ունի։ Հերմինե Զարմանյան, Վազգեն Մինասյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։